Ողջույն, այսօր ձեզ եմ ներկայացնելու, թե ինչ է սպասվում 2026 թվականի ընթացքում։ Այս անգամ Նոստրադամուսի աչքերով այն, ինչ ասել է նա, բոլորին կզարմացնի՝ լույսը թունելի վերջում։ Եթե կարծում էիք, թե վերջին տարիների քաոսը բավական էր, ապա 16-րդ դարի ամենահայտնի աստղաբան Միշել դը Նոստրադամուսը ձեզ համար նորություն ունի, և ցավոք, այնքան էլ ուրախալի չէ։ Բայց նախքան բուն տեսանյութին անցնելը ձեզ կցանկանամ մի քանի բան հիշեցնել։ Նախ, ինչ է պետք հիշել այս տեսանյութի մասին։ Աստղաբանությունը, տարոլոգիան, նումերոլոգիան և այլ նմանատիպ պրակտիկաները գիտական դիսցիպլիններ չեն։ Դրանք հիմնված են հին ավանդույթների, հավատալիքների և մեկնաբանությունների վրա, որոնք չեն հաստատվում գիտական հետազոտություններով և չունեն իրենց արդյունավետության օբյեկտիվ ապացույցներ։ Այս մեթոդները ճանաչված չեն ակադեմիական հետազոտական շրջանակներում և այս թեմաների վերաբերյալ նյութերը հաճախ ժամանցային բնույթ են կրում։ Դրանք չպետք է դիտարկվեն որպես որոշումների կայացման կամ պլանավորման հուսալի գործիքներ։ Հոգեբանության կամ առողջության հետ կապված հարցեր լուծելիս միշտ պետք է դիմել գիտական մասնագետների։ Դե այս ամենի պարզաբանումից հետո սկսենք տեսանյութը։ Ֆրանսիացի մարգարեն, ում վերագրում են այնպիսի իրադարձությունների ճշգրիտ կանխատեսումներ, ինչպիսիք են սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունն ու արքայադուստր Դիանայի մահը, 2026 թվականի համար բավականին լարված սցենար է գծել։ Խոսքը պատերազմների, քաղաքական ինտրիգների, բայց նաև հույսի մասին է։ Եկեք հասկանանք, թե ինչ են թաքցնում նրա առեղծվածային քարյակները և ինչին պետք է պատրաստ լինի աշխարհը։ Մեղուների պարսը և քաղաքական խաղերը։ Նոստրադամուսի ամենաքննարկվող քարյակներից մեկը, որը մասնագետները կապում են հենց 2026 թվականի հետ, հնչում է այսպես. մեղուների մեծ պարս կբարձրանա, գիշերը դարանակալում։ Ինչ է սա նշանակում։ Դժվար թե խոսքը բնության մասին է։ Մեկնաբանները կարծում են, որ մեղուները խորհրդանշում են աշխարհի հզորներին ու նրանց բանակները։ Սա կարող է ակնարկ լինել համաշխարհային առաջնորդների ակտիվացման, անսպասելի դաշինքների կամ թիկունքից հարվածների մասին։ Կարճ ասած, մեծ քաղաքականության մեջ փեթակը խառնվելու է։ Եվրոպան կրակի մեջ, Շվեյցարիայի անսպասելի ճակատագիրը։ Մենք սովոր ենք Շվեյցարիան ընկալել որպես խաղաղության և չեզոքության օազիս, բայց Նոստրադամուսը այլ կարծիքի է։ Նա գրում է Տիչինոյի, Շվեյցարիայի իտալական հատվածի մասին։ Քաղաքի ցուցաբերած բարեհաճության պատճառով Տիչինոն կլցվի արյունով։ Սա թերևս ամենատագնապալի կանխատեսումն է։ Արդյոք սա նշանակում է, որ եվրոպական հակամարտությունները դուրս կգան վերահսկողությունից, ներքաշելով անգամ ամենաապահով անկյունները։ Մանրամասները մշուշոտ են, բայց զգուշացումը հստակ։ Արևելք, արևմուտք և Մարսի ցասումը։ Ահա և ամենամռայլ հատվածը։ Մարգարեն խոսում է 7 ամիս տևող մեծ պատերազմի մասին, որտեղ մարդիկ կմահանան չարիքից։ Նա նշում է. երբ Մարսը տիրի իր ճանապարհին աստղերի մեջ, արևելքում կբարձրանան 3 կրակներ, մինչդեռ արևմուտքը կկորցնի իր լույսը լռության մեջ։ Այստեղ ամեն ինչ խորհրդանշական է։ Մարսը պատերազմի աստվածն է։ Արևմուտքի լույսի կորուստը կարող է նշանակել ամեն ինչ՝ տնտեսական փլուզումից մինչև տեխնոլոգիական ճգնաժամ։ Շատերը սա կապում են անգամ արհեստական բանականության վտանգների հետ։ Միգուցե լռությունը հենց թվային մթագնումն է։ Բայց ամեն ինչ կորած չէ, վերածնունդ։ Մի շտապեք խուճապի մատնվել։ Նոստրադամուսը իր ոճին հավատարիմ թողել է նաև հույսի նշույլներ։ Նա կանխատեսումը եզրափակում է այսպես. ստվերները կընկնեն, բայց լույսի մարդը կբարձրանա, և աստղերը ցույց կտան ճանապարհը նրանց, ովքեր ներս են նայում։ Սա հրաշալի է հնչում։ Կարծես թե բոլոր փորձություններից հետո մարդկությանը սպասվում է հոգևոր զարթոնք։ Ներս նայելը հուշում է, որ փրկությունը ոչ թե տեխնոլոգիաների կամ զենքի, այլ մարդկային հարաբերությունների և ներքին արժեքների մեջ է։ Իսկ դուք հավատո՞ւմ եք Նոստրադամուսի մարգարեություններին, թե համարում եք դրանք ուղղակի գեղեցիկ հեքիաթներ։ Կիսվեք կարծիքով մեկնաբանություններ բաժնում, իհարկե չմոռանալով բաժանորդագրվել իմ յութուբյան ալիքին ավելի հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար։ Մինչ նոր հանդիպում։